Հերթական խաղաղթույցն էր կազմակերպվել ի պաշտպանություն Սամվել Դիլոյանի և Արտակ Վերանյանի։ Ցույցը մեկնարկեց Վանաձորի Արցախ պուրակից, այնուհետև վերջ կեղծիքներին տղաներն են մեղեն պաստառներով ու վանկարկումներով ցուցարարները շարժվեցին դեպի դատախազության շենքը։ Ցույցի նպատակն էր հանրության և մարզի դատախազության ուշադրությունը հրավիրել արդեն 1 տարուց ավելի ձգձգվող դատավարության վրա։ Հիշեցնենք, որ վերոհիշյալ անձիկ ձերբակալվել էին 2012 թվականի նոյեմբերին մուժ ռեստորանային համալիրում անձնական հարցերի շուրջ բռնկված վիճաբանության արդյունքում Սամվել Շերբաթյանի իսպանության մեղադրանքով։ Դատական վարույթում բոլոր վկանները, նաև տուժող կողմը, հրաժարվել են մեղադրական ցուցմունքներից, դատապաշտպանական եզրակացության օրինականության հարցն էլ պաշտպանական կողմը վիճարկել է։ Ամբաստանյալներն այս պահի դրությամբ արդարացված են, սակայն մինչ օրս գտնվում են կալանքի տակ։ Մեղադրող կողմը միջնորդություն է հայտնել ևս մեկ անգամ լսելու արդեն 3 անգամ ցուցմունք տված վկաններին, ինչը և կալանավորների հարազատների մոտ պարկության հերթական առիթի պատճառն է դարձել։ Դատա եղել։ Օրենք չկա։ Այս ժողովրդը սաղ է դատին ներկա է ներել։ Իրեք հատ վկայի խոսացրել են, իոքուտ խոսացրել են տղեկի կոմը, սորիրան չեն բավարարվել, նորից ուզում են էտ իրեք վկայի խոսացրել։ Ում են լսել։ Մեն մարդկան, որ դատավորը հարցնեմ ասմա, դու միլիցիայի ագենտ ես, դատարանըմ չի ասմ, չի ասմա, հա։ Այդ մարդուն նորից կանչում են, ի՞նչ մար։ Որ կամ միլիցիայի օգնի խոսա։ Մարդուն թե տարել է վերապատրաստման նորից բերել։ Ես գիտի Դիլոյան Սամվելը միջև հիմի ինստիտուտը դաս է տալի այդ վկան։ Էլ չգիտի որ այդ մարդը 2 տարի է նստածած։ Տենց վկային փողերը տվել բերել խոսած։ Ձգձգը մեն ուզում են ձգձգել։ Փող բերեն իր աստուն ստորագրությունով այդ մարդիկ իր աստանը նստեն։ Մի տարի հետո ամեն դատը նշանակի կփաս։ Իրանք չեն է փախնում։ Թող ստորագրությունով բերեն իր աստանը նստածեն։ Ասի։ Ասեն, տղա ջան, գնա դու քուտեն, այսինչ օրը կգաս դատ։ Պաստման բնտարկյալները տևական ժամանակ է բերանները կարած ցածադուլ են անում, իսկ մինչան հիմն պատճառներով ձգձգվող դատական նիստը նրանց կյանքին կարող է լուրջ վտանգ սպառնալ։ Մեր եղբայրները, բերանները կարած սոված հացադուլ են մտել։ Մենք էլ երաշխավորը, մենք ժողովրդը, եթե ոչ բոլորը, կեսը հացադուլ են անելու հացադուլ։ Անելու են հացադուլ, ասեն մեր հանդերույա։ Հիմիկ, այս վիճակով տղաները, որ նստած են, ով է պատասխան տալու իրանց կյանքի համար։ Ժողովուրդը ով է մնալու միջը։ Ով է իրանց կյանքի համար պատասխան տալու։ Մենք 2 տարի իրանց հետ ոնց որ կալանավորված լինենք։ Մենք եկել ենք դատախազի մոտ։ Դատախազը մեզ ասեց, հանգստացրեց, գնացեք, այս գործը, այս ամեն ինչը արագ ձևով կլուծվի, այս հարցը կլուծվի, բայց մինչև հիմա ոչ մի բան չի եղել, ոչ մի հարց չի լուծվել։ Այնքան արդեն թողեցին, որ տղաները տեսեք ինչ են անում։ Արդեն մենք էլ պետք է նույն ձևի անենք։ Ոչ մի բանից մենք չենք վախենա, ոչ է խուսափը մենք։ Ոստիկանության սպայի միջոցով հայտնեցին մարզի գլխավոր դատախազին իր հետ հանդիպելու ցանկության մասին, սակայն նրանց պահանջինի պատասխան հայտարարեցին, որ իրավական ոլորտում նոր փաստերի առկայության դեպքում իրենց փաստաբանի միջնորդությամբ միայն կարող են դիմել նրան։ Թեև մեղադրյալների դատապաշտպանը ցույցին չէր մասնակցում, այդուհանդերձ լսեցինք նաև նրա դիրքորոշումը։ Բոլոր ապացույցները, որոնք դրված էին մեղադրանքի հիմքում, դատաքննության ընթացքում չհաստատվեցին, այլ ճիշտ հակառակը տեղի ունեցավ։ Բոլոր ապացույցները, որոնք մեղադրանքի կողմը ուզում էր օգտագործել որպես թույլատրելի արժանավատ ապացույց մեղադրանքը հիմնավորված համարելու համար, չակերտներով ասեմ, տապալվեցին և դատաքննության ընթացքում ճիշտ հակառակը ապացուցվեց։ Սակայն վերջնական որոշումը դատարանն է կայացնելու, իսկ թե երբ, եթե այս տեմպերով գնանք, ես վերջը դեռ չեմ տեսնում։ Ցուցարարները մի քանի ժամ շարունակ դատախազության դիմաց կանգնելուց հետո հեռացան։ Դատապաշտպանի խոսքով մնում է սպասել հերթական դատավարության արդյունքներին։ Հերմինե Եվրյան, Նարեկ Մանուկյան, Մոլորակ։